Պարոն Հովանեսյան, խնդրեմ, վարման կարգով։ Արթուր Հովանեսյան։ Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ինչպես գործընկերս Մարիա Կարապետյանը հարակից զեկույցում նշեց հիմնավորումները, ես էլ պետք է ուրեմն վերահաստատեմ, որ հայտարարության տեքստով որևէ նոր բան չի առաջարկվում այն գործընթացներին, որոնք այսօր տեղի են ունենում Հայաստանի Հանրապետության անվտանգությունն ապահովելու համար, եւ ըստ էության պարունակում են ռիսկեր և վտանգներ Հայաստանի Հանրապետության պետականության համար։ Ուստի քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը դեմ է քվեարկելու այս նախագծին։ Շնորհակալություն։ Քվեարկություն։ Կոմ 27 դեմ 51 ձեռնպա 0 որոշումը չի ընդունվել։